Անժելա Շահինյանը Օձունի մանկական արվեստի դպրոցի տնօրենն է։ Հաճախ է լինում այս շինհրապարակում։ Հետևում ևս մեկ քայլով առաջ անցնող շինաշխատանքների ընթացքին սպասումները մեծ են նոր արվեստի կենտրոնից։ Համեմատելու եզրեր էլ չկան, նախկին շենքը անմխիթար վիճակում էր, սա արդեն նոր ասելիք է նոր սպասումներով ու համոզված է, որ ձեռքբերումներ էլ կարձանագրեն։ Առաջին հերթին որպես մշակութային կրթօջախ հարաժեշտ է համապատասխան միջավայր, համապատասխան պայմաններ։ Նախկինում դպրոցը տեղակայված է եղել հարակրթական դպրոցի մի մասնաշենքում, որ այդքան էլ հարմարեցված չէր, իսկ այս նոր մասնաշենքը ամբողջությամբ վերանորոգվել է համապատասխան երաշտական դպրոցի պահանջներին։ Օձուն համայնքի արվեստի դպրոցի վերանորոգումը ավարտական փուլում է, կառավարության 7-րդ հրատապ ծրագիրը մարզում ավարտվում է։ Հենց այս ծրագրի մեջ ներառված է նաև Օձուն համայնքի արվեստի դպրոցը։ Մարզպետ Նալբանդյանն արվեստի դպրոցում է շինարարության ընթացքին է հետևում, խոշորացված Օձուն համայնքի ղեկավարն էլ այս շենքի կառուցումը իսկական նվեր է համարում։ Հիմա մենք ունենալով նման վարչական շենք, տիպային շենք, որը որ անօգտագործելի էր, նորը մարզպետին խնդրեցին նաև 2015 թվականի հրատապ ծրագրով ներառել շենքի վերանորոգումը, և ինչպես տեսանք, այդ ծրագրին իրականացեց, և այսօր ունենք վերանորոգված նորմալ շենք, որը կօգտագործվի մեր համայնքի, կծառայի մեր համայնքին։ Շինաշխատանքներն իրականացնում է ՊԱՊ և ԴԱՎԻՏ ընկերությունը, պայմանագրային արժեքն էլ 14.832.000 դրամ է։ Շինարարական վերջին աշխատանքներին զուգահեռ աշխատանքներ տարվում են նաև նոր կառույցում նոր գույքով աշխատելուն ուղված։ Նաև նախնական պայմանավորվածություն ունենք գույք ձեռքբերելու, որը հույսով եմ ժամանակից առաջ չգնենք, եթե դա էլ ստացվի, կունենանք նոր վերանորոգված շենք նոր գույքով, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ վերանորոգված տարածքներում շատ կարևոր է, երբ որ նոր գույք է լինում։ Դրա համար մենք ամեն ինչ անելու ենք, որ հաջորդ տարի սկզբին մտածենք գույք ձեռքբերելու մասին, և գույքը ձեռքբերելուց հետո անպայման կշահագործվի, և այս կառույցները կծառայեն իրենց նպատակներին։ Իսկ արվեստի դպրոցի տնօրենը վստահ է, համայնքների միավորումը դրականորեն կազդի, աշակերտների թիվն էլ կմեծանա իօգուտ և դպրոցի, և երեխաների, մոտ գյուղերի երեխաներն էլ կմոտենան արվեստին։ Արդեն իսկ լինելով միակ մշակութային կրթօջախը, որը Օձունում է գործել, մեր կողքի բոլոր գյուղերի երեխաները հաճախել են հենց մեր դպրոցը, հիմա առավել ևս պետք է, որ ավելի թիվը բարձրանա աճի։ Օձունի արվեստի դպրոցը 2018-ի նոր ուսումնական տարում շահագործման կհանձնվի։